Ողջույն ռեալպոլիտիկն է եթերում եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի դասախոս Հայաստանի հանրապետական կուսակցության համամասնական ցուցակով ազգային ժողովի պատգամավորության տեխնացու առաջադրված Արփինե Հովանեսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես գիտեմ, որ ընդհանրապես վերջերս եք անդամակերպել հանրապետական կուսակցությանը եւ առաջին հարցս ինչու հանրապետական կուսակցություն եւ իշխող, եթե խնդիրը իշխող կուսակցության անդամ լինելն էր, ինչու ոչ բարգավաճ կամ ոչ օրինաց երկիր։ Շնորհակալություն հարցի համար։ Ամենևին էլ խնդիրը այնպես չէր դրված, որ հանրապետական կուսակցություն, որովհետեւ հանրապետական կուսակցությունը իշխող կուսակցությունը։ Ես բավականին երկար ճանապարհ եմ անցել պետական համակարգում, շուրջ 10 տարի կարող եմ ասել, որ աշխատել եմ պետական համակարգում, սկսած արդարադատության նախարարությունից, այնուհետև Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմում, այնուհետև ազգային ժողովում։ Կարող եմ ասել, որ թեև ուղղակիորեն որպես պատգամավորության տեխնացու կամ այլ ֆորմատներով ընդգրկված թեկուզ եւ չեմ եղել բուն քաղաքականության մեջ, սակայն իմ գործունեության ընթացքում իմ գործառույթների շրջանակներում փորձել եմ իմ ուժերի ներածի չափով իրագործել հանրապետական կուսակցության ծրագրերը եւ իրոք հավատացել եմ, որ հանրապետական կուսակցությունն այն քաղաքական ուժն է, որ կկարողանա իր առջև դրված խնդիրները լուծել։ Ոչ միայն իր առջև դրված, այլև ժողովրդի առջև ծառացած խնդիրները լուծել եւ գիտի ու լավ պատկերացնում է այն ուղիները, որոնցով պետք է հասնի այդ խնդիրների լուծմանը։ Բոլորն են խոսում խնդիրների առկայության եւ դրանք լուծելու իրենց պատրաստակամության մասին։ Այլ հարց է, թե ով, ինչպես եւ որքանով է պատկերացնում այդ խնդիրները, ինքը կարող է լուծել, թե ոչ։ Այդ ինչու եք կարծում, որ հանրապետականը կարող է, որովհետեւ ինչ կանքն եք տեսնում, ներուժն եք տեսնում, մարդիկ եք տեսնում, որ ընդունակ են լուծելու, եւ ինչու վերջին տարիներին այս կուտակված խնդիրները հնարավոր չէ ժամանակին հաղթահարել եւ հերթականությամբ դրանք լուծել ու այս վիճակին չհասցնել։ Գիտեք, հանրապետական կուսակցության մեջ տեսնում եմ, ինչպես հանրապետական կուսակցությունը ունի եւ բավարար քաղաքական կանք, ունի նաեւ կարող ուժեր, և դա երևի թե բնութագրական է նաև բոլոր իշխող կուսակցությունների և մեծ, ուրեմն, այսպես ասեմ, մեծ ընտրազանգված ունեցող կուսակցություններին, մեծ անդամականակ ունեցող կուսակցություններին, սա բնութագրական է, և այդ առումով մեզ մոտ բավականին շատ կարող ուժեր կան, որոնք իրոք կարող են և ունակ են այս երկրում ինչ-որ բան փոխել։ Ինչ վերաբերում է ծառացած խնդիրների և դրանց կուտակման, ապա պետք է ասեմ, որ չեմ ուզում կրկնվել, չեմ ուզում ասել գեղեցիկ նախադասություններ, բայց կարող եմ մի բան ասել։ Տարիների ընթացքում հանրապետականը այն քաղաքական տնտեսական իրավիճակները, որոնք մեր ժողովրդի առջև ծառացել են, որոնցում գտնվել է երկիրը, ինքը այդ ժամանակին համահունչ կարողացել է, այսպես ասեմ, հակադարձել եւ փորձել լուծել այդ խնդիրները։ Բնականաբար կան հաջողությամբ լուծված խնդիրներ եւ դրանք հանրապետական կուսակցությունը այս երկրում կատարված ոչ մի դավբանից անմասն չէ, բայց միևնույն ժամանակ կան նաեւ բաց թողումներ, որոնք ունեն իրենց օբյեկտիվ պատճառները։ Չեմ ուզում անընդհատ կրկնել նույն համաշխարհային տնտեսական ճգնաժամը, բայց դա օբյեկտիվ պատճառ է եւ դա միայն մեր պատճառը չէ։ Եվ այնպես որ կային մի շարք պատճառներ, որոնցով այն քայլերի հաջորդականությունը, որոնցով հանրապետական կուսակցությունը ուղեկցել էր իր եւ երկրի զարգացման ուղին, մի փոքր կարելի ասել հետ ընկան, բայց դա չի նշանակում, որ դրանք չեն իրագործվի, բայց դա չի նշանակում, որ հանրապետական կուսակցությունը չի կարողանա իրագործել։ Այդ ձեր կուսակիցներից շատերը ինքնուրույն են եղել եւ խոսել են, որ այլևս այսպես հնարավոր չէ շարունակել եւ երկրում համակարգային փոփոխություններ են անհրաժեշտ։ Ըստ ձեզ կոնկրետ այն առաջնայինությունը, որ դուք եք նկատում, որ երկրի առջև ծառացած այս խնդիրը անհապաղ պետք է լուծում գտնի եւ պետք է շարժել դեպից, այդ որն է ձեզ։ Գիտեք, այս հարցին ցանկանայի անդրադառնալ ինչպես գլոբալ համատեքստում, այնպես էլ կոնկրետ իմ տեսակետից եւ իմ մասնագիտական կարողությունների շրջանակում, որովհետեւ պետք է յուրաքանչյուր մարդ լավ պատկերացնի, թե ինքը ինչ կարող է անել եւ այդ իր կարողությունների շրջանակում ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն։ Գլոբալ առումով բնականաբար այս երկրի առջև ծառացած թիվ 1 խնդիրը, որ յուրաքանչյուր քաղաքացի պետք է իր մաշկի վրա զգա, դա այս առաջին հերթին սոցիալական խնդիրներն են, որոնց լուծման ուղված մի շարք քայլեր հանրապետական կուսակցությունը առաջարկել է, առաջարկում է եւ իր ծրագրում եւս տեղ են գտել։ Բայց հենց տեղափոխվում իմ մասնագիտության դաշտ, ուզում եմ ասել, որ ես մասնագիտությամբ իրավաբան եմ։ Եվ մասնագիտությամբ իրավաբան լինելով, բնականաբար իմ հետաքրքրությունների շրջանակը առավելապես եւ նախասիրությունների շրջանակը պետք է առավելապես պայմանավորված լինի դատա իրավական բարեփոխումներով։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ երբ որ ուսումնասիրում եք տարբեր երկրների փորձը, տեսնում եք մի բան, որ այն երկրները, որոնք չունեն
հզոր բնական ռեսուրսներ, չունեն հզոր ֆինանսական ռեսուրսներ, չունեն նավթ, գազ, ինչի վրա են շեշտադրումը դնում, ինչի վրա են, ինչն են համարում իրենց երկրի կայացման հիմնական գրավականը, հզոր դատական համակարգ և լավ օրենքներ։ Սա արդեն հանրահայտ ճշմարտության հավակնող դատողությունների թվից է։ Այսօր ես կարող եմ ասել, որ դատական համակարգից դժգոհություններ առկա են։ Գիտեք, սուբյեկտիվ են այդ պատճառաբանությունները դրա հիմքում ընկած, թե օբյեկտիվ դա այս պահին այդքան էլ էական չէ։ Փաստը մնում է փաստ, երկրի քաղաքացին դժգոհ է դատական համակարգից։ Եվ ես որպես իրավաբան իմ ուժերի ներածի չափով անելու եմ ամենը, որպեսի դատա իրավական բարեփոխումները, որոնք շարունակական են եղել իդեպ անկախացումից ի վեր, բայց հասնեն իրենց տրամաբանական որոշակի կետին, որտեղ երկրի քաղաքացին վստահ է լինելու, որ դիմելով դատարան հասնելու է իր իրավական, այսպես ասեմ, իրավունքների և օրինական շահերի պաշտպանությանը։ Այդ դժգոհությունները պետք է վերանան և մենք պետք է անենք դրան ուղղված քայլեր։ Իհարկե այս նախադասությունը անշուշտ դուք կարող եք ինձ հակադարձել և ասել, որ որևէ յուրահատկություն իր մեջ չի կրում, բոլորն են դա ասում։ Բացառություն չէ, բոլորը այդ մասին։ Այո, միանշանակ դուք իրավացիք, խնդիրը բոլորովին այլ է։ Ես ի սկզբանե եմ ասնանշեցի նաև հենց այն համատեքստում, թե ինչու ես որոշեցի ընդհանրապետ հանրապետական կուսակցությանը։ Գիտեք, բոլորը ասում են նախադասություններ։ Այսօր քաղաքական պայքարին բնորոշ բոլոր էլեմենտները մենք տեսնում ենք նախընտրական քարոզարշավի ժամանակ, և դա բնական է, և դա նորմալ է, և դա ինչ-որտեղ եթե այդպես չլիներ, կլիներ հակառակը, այսինքն օրինաչափ չէր լինի։ Բայց իմ կարծիքով, երբ որ մատնանշում ես խնդիր, երբ որ մատնանշում ես պրոբլեմ, և երբ որ ասում ես ցանկություն կամ ծրագիր, որ պիտի իրագործես, դա միայն այնպես չի, որ գեղեցիկ ինչ-որ բանաձև է, մեկ նախադասությամբ կարելի է բանաձևել խնդիրը, և այնուհետև մեկ նախադասությամբ շատ հեշտ դրան լուծում տալ, դա ամենևինում այդպես չէ, պետք է հստակ պատկերացնել այն քայլերի հաջորդականությունը, որ դու կատարելու ես։ Չէ՞ որ դատական, դատաիրավական բարեփոխումների նույն ասվածը, դա մեկ բառով կամ մեկ ինչ-որ կետով պայմանավորված խնդիր չէ, դա երկարատև քայլերի հաջորդականություն է։ Իսկ հանրապետական կուսակցությունը հստակ պատկերացնում է, թե ինչ քայլ ինչից հետո պետք է անել։ Ես կարող եմ ասել, երկրում 98 թվականից ի վեր հայտարարվել է լուրջ բարեփոխումներ արտադրության համակարգում, բայց համակարգի այսպես գլոբալ բարեփոխումները բացառապես ժողովրդի իմաստի վրա չի զգացել, դրանք եղել են շենքային պայմանների այսպես մասով միայն ապահովված, ժողովուրդը և հասարակ քաղաքացին դատարանի նկատմամբ ընդհանրապես վստահություն չի ունեցել, դրանք եղել են զարդուղի ճանապարհներով դատարանի հետ հարաբերություններ հաստատելու գնով հասնել ցանկալի դատավճռի կամ քաղաքական դրդապատճառներով ազատազրկումները, բացառապես ուրեմն հրահանգված են եղել գործադիրի կողմից, և այսօր էլ կա այդ մտահոգությունը, որ դատարանները անկախ չեն, ուստի և մարդու իրավունքը չի կարող բացարձակարժեք լինել մեզանով։ Այդ իրավունքների մասին, ազատությունների մասին, ինչ ունի իշխող կուսակցություն անելու այդ մասով, և առաջիկա 5 տարիներին, երբ դուք կլինեք խորհրդարանում, որքանով կհետապնդեք իրավունքների և ազատությունների խնդիրը անընդհատ օրակարգում պահելու գործում։ Գիտեք ինչն է խնդիրը, որ յուրաքանչյուր հարց պետք է դիտարկել ժամանակի և տարածության մեջ։ Յուրաքանչյուր ժամանակ թելադրում է իր հրամայականները, յուրաքանչյուր պահի դատաիրավական բարեփոխումների այն լայնածավալ ծրագիրը, որ մեկնարկել էր, ինչպես իրավացիորեն նշեցիք, արդեն անկախացումից ի վեր, յուրաքանչյուր պահին նա ունեցել է իր առջև դրված օրախնդիր հարցեր։ Այդ հարցերը լուծվել են քայլ առ քայլ։ Բնականաբար ես ինքս իմ խոսքում արդեն մատնանշեցի, որ կան դժգոհություններ, օբյեկտիվ թե սուբյեկտիվ, եկեք այս պահին թողնենք դա մի կողմ, կան դժգոհություններ, և այո, քաղաքացին իր մաշկի վրա գոնե համենայն դեպս այն տեսակետից, որ արտահայտվում են, որ դժգոհ են, չեն տեսնում, և դրա համար այս ժամանակի հրամայականն է այսօր պահի թելադրանքով արդեն հանրապետական կուսակցությունը պատկերացնում է այդ խնդիրների հաջորդականությունը։ Օրինակ, ես ընդհանրապես մեկ օրինակ հա կարող եմ բերել։ Այսպես, մենք միշտ ասում ենք, որ դատավորների մասնագիտական գիտելիքները, ունակությունները պետք է ունենան բարձր մասնագիտական գիտելիքներ, որակավորման, այսպիսի աստիճան և այլն և այլն։ Շեշտադրումը հիմնականում դրել ենք մասնագիտական պատրաստվածության վրա, այո, բայց եկեք մի պահ ուղղակի այսպես կանգ առնենք և հասկանանք, արդյոք յուրաքանչյուր մասնագիտական լավ գիտելիքներ ունեցող անձ կարող է աշխատել դատավոր։ Ես գոնե այդ կարծիքին չեմ։
Ես կարծում եմ, որ այստեղ պետք է շեշտադրումը դնել նաև մարդկային որակների, հմտությունների, բարոյական կերպարի, ընտանեկան ամեն ինչի վրա, շատ համաձայն եմ ձեզ հետ։ Ինչպես որ նա դրսում է փորձառություն կիրառել։ Ես դա հասկանում եք, երբ որ մեկնարկել էին դատա իրավական բարեփոխումները, մենք դա միանգամից այդ խնդիրը դնել բարձրաձայնել, թերևս այն ժամանակ դա կհնչեր ժամանակավոր էր։ Այսօր մենք տեսնում ենք, որ մենք ունենք այդ խնդիրը։ Մենք ունենք այն խնդիրը, որ դատավորի կերպարը մարդկային տեսակետից պիտի ընկալելի լինի այն քաղաքացու համար, որը այդ դատավորի մոտ ի վերջո, չնայած դատական իշխանության մոտ, բայց ի վերջո այդ դատավորի մոտ հայցում է իր խախտված իրավունքների եւ ազատությունների օրինական շահերի պաշտպանություն։ Կարծում եմ այս տեսակետից առաջիկա 5 տարիների համար քայլեր ունենք անելու։ Ես ինքս լավ պատկերացնելով այդ խնդիրները եւ օրենսդրական նախաձեռնությունների տեսակետից եւ դրանք պաշտպանելու տեսակետից անելու եմ առավելագույնը։ Իրավունքների ազատությունների տեսակետից եւս պետք է ընդլայնենք։ Ինչո՞ւ, եթե մենք նավ չունենք, մենք չունենք բնական բաշխներ, ունենք մարդ։ Եվ այդ մարդուն պաշտպանելու գլխավոր առաքելությունը, պետության առաքելությունը, դա սահմանադրական արժեք է։ Ի վերջո մարդը եւ մարդու արժանապատվությունը այսօր սահմանադրության մեջ դրված են որպես հիմնական արժեք, եւ ոչ թե մարդն է պետության համար, այլ պետությունն է մարդու համար։ Մենք սա չպետք է մոռանանք, սա մեր համար պետք է լինի հիմնական ուղեծիրը, այն ուղեցույցը, որին որը մենք շարժվելու ենք։ Եվ գիտեք ինչ կա, մյուս կողմից էլ չեմ ուզենա ասել, որ պետք է լայնածավալ իրավունքներ շնորվեն, իրավունքները շնորված են։ Մենք պետք է հասնենք նրան, որպեսզի յուրաքանչյուրը վստահ լինի, որ այդ իրավունքները կպաշտպանվեն։ Յուրաքանչյուր այնպես չի, որ քայլեր չեն արվում կամ չեն արվել, այդպես էլ չի կարելի միայն վատաբանել, քննադատել։ Ոչ, քայլեր արվել են, քայլեր արվում են եւ քայլեր պետք է արվեն ու կարվեն, որովհետեւ կրկնում եմ, յուրաքանչյուր ունի իր թելադրանքը, իր հրամայականը, իր օրախնդիր հարցը, որին պետք է անդրադառնալ լուծել, այնուհետև անդրադառնալ երկրորդ։ Իրավունքները հիմա էլ անցյալում էլ նույնն են եղել, ասենք երբ որ դուք նշում եք, որ ամեն պահ իր յուրահատկությունն ունի։ Ռոբերտ Քոչյանի պաշտոնավարման ժամանակ էլ իրավունքները բացարձակ էին եւ այդ իրավունքները ոտնահարվում էին։ Այսօր եւս կա խնդիր, այսինքն այդ մասով ես կուզեմ որ բարձրացնեմ։ Գիտեք ինչ կա, իրավունքների ոտնահարման մասին միշտ եմ բարձրաձայնում։ Ես կրկնում եմ, պետք է տեսնել որտեղ են թաքնված այդ ուրեմն ասես ասենք խնդիրների պատճառները։ Եվ որ օրինակ ոլորտում պետական համակարգում եք եղել։ Այո, ես դրա համար որտեղ են թաքնված ասես։ Ես կարծում եմ մենք այստեղ ունենք մի քանի ուրեմն առումով պետք է, հա, խնդրին անդրադառնանք։ Դրանք եղել են նաև մեխանիզմների, ընդհացակարգերի, հա, հոգեբանության տարբեր ասպեկտներով կարելի է խնդիրներին անդրադառնալ։ Եվ յուրաքանչյուր անգամ պարզելով պատճառը, դրան ուղված համարժեք քայլեր պետք է կատարվեն եւ կատարվել են։ Դրա համար հիմա ասում եմ, օրինակ, երբ որ հանրապետական կուսակցությունը իր առջեւ դնում է խնդիր, որ գիտեք ինչ կա, օրինակ, եկեք դատավորների կարգապահական վարույթ հարուցող մարմնի եւ կարգապահական տուժ կիրառող մարմնի ֆունկցիաները տարանջատենք, այստեղ հստակ հասկանում ենք ինչ խնդիր կա, դրել ենք այդ առջեւ մեր խնդիրը, եւ ես կարող եմ թվարկել եւս 30-40 քայլեր, որոնք ուղված են, որպիսի այս կամ այն վատ հետևանքները, անկամ հոգեբանական խնդիրները հաղթահարվեն։ Կոռուպցիոն ռիսկեր, գեղեցիկ բառեր չասենք, կոռուպցիոն ռիսկերը հենց նույն, պետք է տեսնեն այն խնդիրը, որտեղ դա կա ու փորձեն դա վերացնել։ Եվ ես կրկնում եմ, հանրապետական կուսակցությունը տեսնում է այդ հիմքերը, տեսնում է նաև այն քայլերը, որ ինքը պետք է կատարի։ Այս առումով ես անմասն չեմ մնալու եւս այդ բոլոր գործընթացներից։ Շատ լավ, ինձ առավել հետաքրում է, եթե ձեր սկզբունքները խախտվեն եւ ձեր այս համարցակ ուրեմն կեցվածքը ինչ որ առումով մի բաց չհասկացվի եւ դուք պատի առաջ կանեք, երբ չեք կարողանում ձեր խնդիրները առաջ մղել եւ հասնել ձեր ցանկալի արդյունքին, կհրաժարվեք կուսակցությունից, դուրս կգաք, թե այնուամենայնիվ գիտեք, երբևէ չեմ սիրել պատասխանել հարցերի, որոնք ուղված են մի իրավիճակի եւ ուղված են ապագային, որում ես չեմ գտնվել։ Եթե բացառում եք, որ գիտեք, այսպեսի սկզբունք եմ միշտ ունեցել, երբեք դատողություններ չանել այն երևույթի մասին, չեմ խուսափում ձեր հարցից։ Պարզապես իրոք ձեր հետ կիսվում եմ իմ մտածմամբ, հա։ Ես երբեք չեմ խոսում եւ դատողություններ չեմ անում այն իրավիճակների մասին, որում ես երբեք չեմ հայտնվել։ Համոզված եղեք, որ այն սկզբունքները, այն պատկերացումները, որոնք ես ունեմ, ինձ բավարար չեք այնտեղ։ Բնական է, միայնակ չեմ։ Եթե ես միայնակ լինեի, հավատացած եղեք, ես չի ընդհանագրվի այդ կուսակցությանը։ Սա եղել է գիտակցված որոշում, սա եղել է քաղաքական որոշում, ի վերջո սա եղել է իմ որոշակի առումով դեֆակտո
համագրելու դե յուրե ուրեմն ամրագրումը եւ բնական է ես տեսել եմ այնտեղ մարդիկ իդեմս հանրապետության նախագահի որոնք պատրաստ են ունեն քաղաքական կանք որպեսզի իրագործեն այս ամենը եթե չլիներ այդ հավատը եթե չլիներ այդ համոզվածությունը չէի ընդհանագրվի որպեսզի հենց այսպիսի հարցի արչեվ բարդություն չկրեի նաեւ պատասխանելու չնայած կրկնում եմ հարցը ոչ թե բարդ էր այլ պարզապես յուրաքանչյուր իրավիճակ այսօր գուցե արձագանքեմ այլ կերպ վաղը երկրորդ կերպ նույն իմ սկզբունքների շրջանակներում որովհետև իրավիճակը կթելադրի այդ պահին որոշումը բնականաբար ես իմ սկզբունքներին չեմ դավաճանի կմնաք խորհրդարանում թե այն օրենքը ձեզ տեսնում եք գործադիրում եւ իրավաբան եմ մասնագիտությամբ ինչպես նշեցի եւ սիրում եմ պատասխանել հարցերի որոնք իմ իրավասության շրջանակներում են այսօր համամասնական ցուցակում եմ ընդգրկված եւ ինձ տեսնում եմ խորհրդարանում ես ուզում եմ հասկանալ Հայաստանում պարլամենտարիզմի լուրջ դեֆիցիտ կա եւ ընդհանրապես այդ ավանդույթների հաստատման մեկ լուրջ խնդիր ունի հավատում եք որ այս դաշտում այսօր հիմնական խաղացողները կկարողանան ապահովել երկրում իսկապես պարլամենտարիզմի ավանդույթներ եւ երկրի համար ապագա խոստանա որովհետեւ ի վերջո մենք այսօր վստահությամբ կարող ենք ասել որ այն իրավիճակը որը մենք այսօր ենք եւ ազգային ժողովն է շատ առումներով այն գծորդն է գործադիրի այ որպես սուվերեն իշխանություն որպես դիրը կկարողանա իսկապես իրացվել եւ դառնալ հասարակության ժողովրդի իշխանությունը տարանջատենք եկեք հասկանանք ինչ ենք մենք հասկանում լավ պարլամենտարիզմ ասելով ինչ ենք հասկանում լավ խորհրդարան ասելով ինչ ենք հասկանում ազգային ժողովի գործառույթ ասելով եւ ինչպես ենք տեսնում կան առաջընթաց կայլեր թե պետք է ամեն ինչ սկսել նորից Իմ պատկերացմամբ լավ պարլամենտարիզմը այն է, այն իրավիճակն է, բանաձևը շատ պարզ է։ Երբ որ խորհրդարան եկող քաղաքական ուժերը պատկերացնում են այն տեսլականը, այն ծրագիրը, որ 5 տարվա համար պետք է ունենա խորհրդարանը երկրի զարգացմանը նպաստելու, երկրի զարգացման համար քաղաքականություն մշակելու համար, եւ պետք է պատկերացնեն այն քայլերը, ինչպես հասնել այդ 5 տարվա իրենց տեսլականին։ Լավ խորհրդարան ասելով էլ պետք է հասկանանք այն խորհրդարանը, որտեղ լսելի են տարբեր կարծիքներ։ Եկեք մի պահ վերհիշենք մեր առաջին պարլամենտները։ Արդյոք այնտեղ նույնչափ լսելի են եղել տարբեր կարծիքներ, որչափ թեկուզ 4-րդ գումարման ազգային ժողովում, չնայած տարբեր կարծիքներ կան 4-րդ գումարման ազգային ժողովի վերաբերյալ։ Ես օրինակ ունեմ իմ պատկերացումը, ես կարծում եմ, որ ազգային ժողովը մինչև 95 թվականը ուներ արտակարգ բազմակարծություն, 95 թվականից հետո էլ պակաս չէր զգացվում կարծիքների, գոնե ազատական, ձախ, կոմունիստներ կային այնտեղ, կային ազգային ժողովրդավարներ, դրանից հետո 2003-ից ի վեր, պետք է ասեմ, որ գնալով ավելի ձևական դարձավ քաղաքական ուժերի ներկայացվածությունը եւ տեսակետներ, գաղափարներ այլոց հանրությանը չէին առաջարկում։ Ինչպես որ այս ընտրաշարում ևս գաղափարների պակաս է զգում ժողովուրդը։ Այսօր տրակտոր բաժանելով, մուրաբա բաժանելով եւ բջային հեռախոս բաժանելով մարդիկ ձայն են փորձում ստանալ, քվե են փորձում ստանալ։ Իրական գաղափարներ մարդկանց չեն առաջարկվում։ Ես չգիտեմ այս քաղաքական ուժին ձայն տալով, ես ինչ արտաքին քաղաքական օրինակ ընտրություն եմ կատարում, այս քաղաքական ուժը ինձ ուր է տանում։ Արտաքին քաղաքականի ինչ վեկտոր է ինձ առաջարկում։ Գիտեք, դուք արտահայտեցիք ձեր տեսակետը, ես փորձեմ արտահայտել իմ տեսակետը։ Անշուշտ դուք մատնանշեցիք, որ 95 թվական եւ այլն մյուս պարլամենտներում տեսել եք կարծիքներ, բազմակարծություն։ Դուք տեսել եք մարդիկ, որոնք արտահայտել են տարբեր կարծիքներ, բայց պարլամենտարիզմի տեսանկյունից գոնե որպես իրավաբան ինձ համար մի անգամ այն հստակ է, որ լավ խորհրդարան այն խորհրդարանն է, որտեղ փոքրամասնության կարծիքը լսելի է։ Փոքրամասնությունն է հենց այն հետաքրքրությունը մցնում խորհրդարանական դեպատներում եւ բնորոշում այս կամ այն պարլամենտը լավը կամ վատը, եւ այս տեսակետից պետք է մի բան բնորոշենք հստակ, հա։ Մեր առաջին պարլամենտները եղել են մեծամասնության պարլամենտներ։ Մեր առաջին պարլամենտներում առավելապես լսելի եղել է մեծամասնության ձայնը։ Գերակշռել է մեծամասնության տեսակետը եւ ի վերջո քվեարկությունը ամրագրել է հենց այդ նույն մեծամասնության լսելի դարձած ձայնը։ 4-րդ գումարման ազգային ժողովում կատարվեցին որակապես նոր
աննախադեպ քայլեր։ Ընդդիմության մասին։ Ընդդիմության, այո, օրենք, որոնք ի դեպ ասած որոշ իրավունքներ, հենց նույն ընդդիմությանը ազգային ժողովի կառավարման համակարգում պաշտոնները, որոնք պետք է լինեն, կգործեն այս խոր, ուրեմն գումարման խորհրդարանի համար։ Եվ այս տեսակետից իրոք քայլեր կատարվեցին, որակապես լուրջ քայլեր կատարվեցին պարլամենտարիզմի ամենալավ գործիքներից մեկը՝ խորհրդարանական դեսումները։ 4 գումարման ազգային ժողովը աննախադեպ էր խորհրդարանական դեսումների քանակով, որևէ այլ ազգային ժողովում խորհրդարանական այս չափ դեսումներ չեն եղել, ընդ որում այդ դեսումները եղել են ոչ միայն եւ ոչ այնքան նախաձեռնված իշխող կոալիցիայի կողմից, որքան տարբեր հասարակական կազմակերպությունների կողմից նախաձեռնված, ես կարող եմ մատնանշել հենց նույն հասարակական կազմակերպությունների մասին օրենքի վերաբերյալ եղած բազմա, այսպես շերտ, բազմա մակարդակ, բազմափուլ լսումները, որոնք տեղի ունեցան արտաքին քաղաքական, ուրեմն առումով հայ թուրքական արձանագրությունների վերաբերյալ եղած արձանագրությունը եւ այլն եւ այլն, քանակական առումով անկասկած եղել են ամենալուրջ եւ ամենա, այսպես ասենք, որակապես նոր լսումները, որպես գործիք խորհրդարանում եւ որպես լավ խորհրդարան ունենալու եւ լավ պարլամենտարիզմ ունենալու օրինակ, բայց բնականաբար ես հեռու եմ այն մտքից, որ մենք պարլամենտարիզմի դասական մշակույթ ունեցող երկրների պես պարլամենտարիզմ, այսպես ասում, կարող ենք այս պահին արձանագրել, որ մենք ունենք այդպիսի խորհրդարան կամ դեռևս մոտ ապագայում ես սպասվում է հասնել այդ դասականին, այդ ուրեմն, այսպես ասենք, գծին։ Բայց ես կարող եմ մի բան հաստատ արձանագրել։ Յուրաքանչյուր հաջորդ խորհրդարան լինում է ավելի լավը, քան նախորդը, եւ քաղաքական կուսակցությունները քաղաքականացվում են։ Մենք միանշանակ, ինքս կարծում եմ, ինձ հետ կհամաձայնվեք, որ 5 տարի առաջվա կուսակցությունները, կուսակցությունների մոտեցումները պակաս քաղաքական էին քան այսօր։ Քաղաքականության տեսակետից, քաղաքականապես հասուն դառնալու տեսակետից քայլ առաջ ամեն անգամ արձանագրվում է։ Սա է մեր խնդիրը եւ հենց այս առումով պետք է դիտարկենք։ Այդ դուք տեխնոկրատ եք եւ մարդ, որը իր գործը գիտի, իր անելիքը գիտի եւ իր ունակություններն ու արհեստավորությունը պիտի իր գործ դնի հաջորդ գումարման ազգային ժողովում։ Դուք ինչպես եք ձեզ զգում այն ցուցակում, որտեղ կան օլիգարխներ, տարբեր մականնավոր գործարարներ, որոնք չեն փայլել վերջին շրջանում իրենց գործունեության ազգային ժողովում, հատկապես ոչ էլ օրինաստեղծ գործունեությունը իրականացրել, բայց նրանք, ուրեմն, թեև իշխանությունը, վարչապետը անձամբ խոստանում էր, որ նրանք չեն լինելու ցուցակում, նրանք հայտնվեցին ցուցակում, նրանք մեծ ամասնական ընտրակարգով են առաջադրվել եւ անպայման տեղ են գտնել ազգային ժողովում։ Այդ դիսկոմֆորտի զգացողություն չունեք։ Գիտեք, ձեր հարցին մի քանի ասպեկտներից կարելի է ընդդառնալ։ Ես դիսկոմֆորտի զգացողություն չունեմ, ասեմ ինչու։ Թե ուզում եք պայմաններ ստեղծել, որ իրենք դիսկոմֆորտի զգացողություն ունենան։ Չէ, յուրաքանչյուրը ազգային ժողովում, յուրաքանչյուրը կքաղաքականացվի, կհամապատասխանի ժամանակի պահանջներին, յուրաքանչյուրը այն զարգացումներին, որոնք օբյեկտիվ են լինելու։ Ինչ վերաբերում է, որ օլիգարխներ չեն լինելու ցուցակում, որ մեծամասնականով առաջադրվեցին, դու մենք խոսում ենք մարդու իրավունքներից, ազատություններից, դրանք հիմնարար իրավունքներ եւ ազատություններ են։ Ի վերջո, ես չի, որ ձեզ պետք է հիմա ասեմ քաղաքական իրավունքների եւ ազատությունների դեռևս որերորդ դարից դրանք ցանկանում ասել։ Եթե բարձրագույն այդ մասի խոսում են, արդեն իսկ ուզում եմ ասել, Արման ջան, որ մեծամասնական ընտրակարգով առաջադրվել է դա նրանց իրավունքն է։ Քվեք ստանան ժողովրդից, նշանակում է ժողովուրդը վստահել է նրանց։ Ցուցակում կամ այդ այսպեսի տեղերում են, որոնք նրանք չեն, որ անցողիկ չեն, համենայն դեպս այդպես չեն համարվում, հա, կարելի է ասել։ Խնդիրը այլ բանում է։ Նրանց ցուցակում լինելը պարզապես ցույց է տալիս այն ամփոփ վիճակը, որ համամասնական ցուցակը ունի։ Պարզապես դա, մինչդեռ բոլորին էլ պարզ է, մեծամասնական ընտրակարգով ժողովրդի քվեն չստանալու պարագայում ձեր կողմից մատնանշված անձինք խոստման շրջանակներում, հենց նույն խոստման եւ հայտարարության շրջանակներում պարլամենտում չեն լինի։ Եվ այս առումով խոստումը միանշանակ իրագործվել է եւ մոտեցումն է իրագործվել մեծամասնական ընտրակարգի դեպքում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է որոշելու, ով գա պարլամենտ, իսկ ով չգա պարլամենտ։ Այնպես որ ինչ վերաբերում է մեր ցուցակում տարբեր, ուրեմն, այսպես ասեմ, մասնագիտությունների տարբեր մարդկանց առկայությանը, ես դա նորմալ եմ համարում։ Համարում եմ նորմալ, որովհետև յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր անձ ունի մարդկանց մի շրջանակ, որը հավատում է հենց իրեն։
որովհետև գուցե դուք ինձ չեք հավատում, բայց նույն իմ ուսանողը, որը հիմա ինձ դիտում է, միանշանակ կարող եմ ասել, որ հավատում է, որովհետև ճանաչում է ինձ, ճանաչում է իմ մոտեցումները, իմ սկզբունքայնությունը։ Եվ այդպես յուրաքանչյուր է մեր ցուցակում։ Շատ շնորհակալ եմ այս հանդիպան համար։ Դա շնորհակալություն։ Ես իսկապես ուզում եմ հավատալ, որ այն սերնդափոխությունը, որի մասին խոսել է Սերժ Սարգսյանը, որ հանրապետական կուսակցություն պիտի տեղի ունենա, եւ մենք նոր դեմքեր պիտի տեսնենք։ Ես ուզում եմ հավատալ, որ այդ դեմքերը իսկապես նոր ռակ պիտի վերան մեր ժողովրդին, մեր պետությանը, մեր հայրենիքին։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ իմ հյուրներ Երևանի Պետական Համալսարանի Իրավագիտության ֆակուլտետի դասախոս, Հայաստանի Հանրապետական Կուսակցության համամասնական ցուցակով առաջադրված պատգամավորության տեխնացու Արփինե Հովանեսյանը, մնացեք բարի, բարյավ, կհանդիպենք։